տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր մեքենաներում դիմապակու տակ, ղեկի կողքին դնում էինք գլուխը թափահարող այսպիսի շուն, ու երբ մեքենան շարժվում էր, շունը գլխով աննորմալ շարժումներ էր անում։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր փողոցում երաժշտություն էին լսում այսպիսի մեծ ականջակալներով ու ավելի մեծ ստերեո պլեյերներով։ Անի մաստ ռեկորդներ էջը։ Բան չասի։